Messing with my mind, I wake up, chase down an empty street. Blinded, smacked, the broken beast that is gone.
Համարուտ գոր Մալաքյան, համարինը Ժարժակ Բուգուի, համար 15 Կարեն Ալեքսանյան, համար 21 Գևորգ Հովանիսյան, Մարտաշատ է բրցակցի Տուգանային հրապարակը, խոսքը Շիրակի մասին է, բարձրից փոխանցում, տեսեք Մամադու Սեկուն ինչպես է խաղում, փոխանցում Տուգանային հրապարակ, լավ են խաղում մեր ֆուտբոլ, Գևորգ Հովանիսյան, Գևորգ Հովանիսյան, փոխանցում դեպի կենտրոն, Մամադու Սեկու, պայքարում է գնդակի համար, Տիգրան Դավթյան, հակառակը միգուցե մի քան էլ ավելի է մոտիվացվել ու կարողացել է հաղթանակ տանել եւ դուրս գալ եզրափակիչ։ Եվ այստեղ Արարատ Առաքելյանը հաղթեց Օթային մենամարտում, ինչը սպասելի էր, բայց թիմակիցները չկարողացան օգնության հասնել։ Չէր թողել առաջին խաղակեսում 1-2 դրվագ ուներ, այդ անգամ գնդակը անդրադարձով հեռացավ դաշտի սահմաններից, քիչ էր մնում հայտնվեր դարպասում եւ առայժմ փրկվելու հույս չի նշմարվում։